Բարի օր, սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ այսօրվա տոնի կապակցությամբ, բայց հիմա ես գտնվում եմ Աբովյան քրեակատարողական հիմնարկում, նոր դուրս եկա Լիլիթ Աղեկյանի մոտից, տեսակցություններ մեր։ Պետք է խնդրեմ նորից ձեզ չզլանալ, ովքեր որ ցանկանում են օգնել, օգտակար լինել Լիլիթ Աղեկյանին, թող նամակ ուղղեն այն email հասցեին, որը ես նշել եմ իմ էջի վրա, եւ մոտավորապես նույն տեքստը կարող են նաեւ ուղարկել դատավոր Հայաստանի Հանրապետության Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր պարոն Գրիգոր Հովհաննիսյանին։ Լիլիթը խնդրեց, որպեսզի այո, դուք էլ հղեք նման նամակներ, որ նա շուտ քննի Լիլիթի բողոքը եւ իհարկե Լիլիթը լինի մեր կողքին ազատության մեջ, շատ կարեւոր է։ Հիմա ես էսա նոր դուրս եկա, այս տեսնում եք դուռը, այս տարածքում է գտնվում, այս փշալարների, այս երկաթյա դռների հետևում է գտնվում Լիլիթի այսօրվա կեցավայրը, որտեղ նա արդեն պահվում է, այսօր 21-րդ օրն է եւ դատավորը ունի հնարավորություն Լիլիթին արձակելու շատ շուտ, արագ, այսինքն չսպասելու այդ մեկամսյա ժամկետի լրացմանը։ Հետևաբար խնդրանքս է, դիմեք, նորից կրկին ուղարկեք ձեր նամակները դատավորին, որպեսզի նա շուտ քննի Լիլիթ Աղեկյանի բողոքը։ Այսքանը։